Բարև ձեզ, այսօրվա վիդեոյում կպատմեմ ինչով է տարբերվում BMW M-ը BMW M պակետից և նաև կոչում են BMW M Abves։ Ուրեմն նայեք, իսկական BMW M-ը ունի հզոր սպորտային շարժիչ։ Տարբերվում է տորմուզները, պադվեսկան, պրիվոդները, տրանսմիսիան, լրիվ ուրիշ է։ Մեքենայի արտաքինը ու ներքինը էլի լրիվ ուրիշ է։ Պլյուս դրան գինը անհամեմատ բարձր է սովորական BMW M պակետ կամ M Abves-ից։ Ինչ առավելություններ ունի M Abves-ը։ В принципе, այդ նույն սովորական BMW-ն է, շարժիչը սովորական է ստեղ, մի քիչ կարող է լավացրած լինի տորմուզները, պադվեսկան, մեկ էլ արտաքին մասը մեքենայի ու ներսի մասը մի քիչ նմանեցրած է M-ին։ Իրանց գինը շատ չի տարբերվում BMW-ի սովորական մոդելներից։ Այսքանը։